Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Ռուսաստանի անվտանգության խորհրդի մշտական անդամների հետ քննարկել է իրավիճակը Լեռնային Ղարաբաղում, ռուս խաղապահների գործնαιության եւ Լեռնային Ղարաբաղում մարդասիրական առաքելության հետ կապված հարցեր։ Նշվում է, որ այս համատեքստում Ռուսաստանի Դաշնության նախագահը խորհրդակցական մասնակիցներին հայտնել է Ադրբեջանի նախագահի Համլիևի եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ ունեցած հ երոսազրուծությունների մասին։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարության պետ քարտուղար Ժան-Բաթիստ Լեմուանը կայցելի Հայաստան։ Այս մասին հայտնում են Հայաստանում Ֆրանսիայի դեսպանությունից։ Երկկողմի աշխատանքային այցի նպատակը հայաստանի մարդասիրական օգնության բերը փոխանցելն է։ Ֆրանսիայի արտգործնախարարության պետ քարտուղարը նաև հանդիպումներ կունենա հայաստանի քաղաքական ղեկավարության հետ։ Հայաստանի Ժողովրդին հղած ուղերձում վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ Հայաստանի ներսում գործող հանրահայտ խմբերը արտաքին ուժերին համընդհանուր փորձում են երկրում անիշխանության տպավորություն ստեղծել, քաոս սերմանել նպատակ ունենալով պատերազմը տեղափոխել Հայաստանի ներս և այդ միջոցով վերադառնալ որպես ֆրկիչ։ Վարչապետի խոսքով իշխանությունները ցույց են տան ամանաց սցենար իրականացումը, որովհետև դրան դեմ է Հայաստանի քաղաքացին։ Փաշինյանը նաև վերահաստատել է, որ ստեղծված իրավիճակում այլ տարբերակ չկար, քան ստորագրել թե Արցախում թե երկիրը ինչու ասավ նման կետի պատճառները նրա խոսքով կուսումնասիրվեն ու հայտնի կդառնան սակայն այսօր հրատապ հարցերի ց ամենակարևորը Հայաստանում եւ Հայաստանի շուրջ անվտանգություն եւ քայունություն ապահովելն է որի համար առանջեշտը իրագործել նոեմբերի 9-ի համաձայնությունը եւ որը պահանջում է հայկական ու ադրբեջանական զորքերը տեղակայել խորթային Հայաստանի ու Ադրբեջանի սահմաների երկայնքով Արցախի Քաշաթաղի շրջանի Բերձոր աղավնո և Սուս համայնքներում տարհանումը դադարեցվել է այս բնակավայրեր에 կմնան հայկական։ Այս պայն առանց ստაკեսնելու կարող եմ ասել, որ պայմանավորվածություններ են փոխվել, անվտանգության երաշխիքներ են ստացել իմ անմիջական պատասխանատվության ներքո այս բնակավայրերում իրականացվող տարհանումը դադարեցրել են եւ մնալու են տեղում։ Հայտարել է Քաշաթաղի շրջի վարչակազմի ղեկավար Մուշեղ ալավերդյանը։ Հայաստանի Հարավարածեան եւ Արցախի Հարավարածեան դեմ սանձազերծված պատերազմում ադրբեջանի կողմից զինվածահաբեկիշների եւ վարձկանների կազմակերպված եւ համակարգված ձեւով մասնակցությունը փաստվում է ձերք βέρված բավարարապացույցներով։ Այս մասին հայտարություն է տարածել Հայաստանի Հարավարածեան գլխավոր դատախազությունը։ Հայաստանի Հարավարածեան գլխավոր դատախազությունը իր գործընկեր երկրների կազմակերպությունների ղեկավարներին միջազգային համագործակցության շրջանակներում parբերաբար առակվող նամակներով ընդհանցում ձերք βέρվող փաստական տվյալների փոխանցման վերջնեւս ուշադրություն է պատրաստակամությունն ինչպես երկողմ այնպես էլ բազմակողմ ձևաչափերով լայն համագործակցություն ծավալելու միջազգային ահաբեկչության տարածման դա աշխարհանոց ահաբեկչական նոր կենտրոնների ստեղծման եւ ամրապննման փորձերը կանխելու դրանցում ներգրավող անձանց հայտնաբերելու եւ պարտադիր պատասխանատվության ենթարկելու հարցում Հայաստանի ըրաբեցյան քնչական կոմիտեն հայտնում է, որ Ադրբեջանի Ղարաբաղ ֆուտբոլային ակումբի մամուլի եւ հասարակության հետ կապերի պատասխանատու Նուրլան Իբրահիմովին քննվող քրեական գործով ներգրավելը որպես մեղադրյալ նրա նկատմամբ հայտարվել է հետախուզում։ Իհեցենք, որ նոեմբերի 26-ին հայտնի էր դարձել, որ UEFA-ն Ադրբեջանական Ղարաբաղ ֆուտբոլային ակումբի մամուլի քարտուղարին ֆուտբոլի գործունեությանից ցմահ որակազրկել է։ Նման որոշումը ընդունել UEFA-ի էթիկայի վերահսկիչ եւ կարգապահական կ